3,5 միլիարդ դրամի պարգևավճար պետական համակարգին։ Տարեվերջին Փաշինյանի կառավարությունը պարգևատրել է 16 պետական կառույցների աշխատողներին, այն անվանել խրախուսում, սահմանել դրա կարգը, բայց չի հանրայնացրել բարձրաստիճան պաշտոնյաներին տված գումարների կոնկրետ չափը։ 7 միլիոն, եթե չեմ սխալվում, հարկերը հանած 6-ից 7 միլիոնի կարգի։ Արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը որպես լավ աշխատանքի արդյունք ստացել է մոտ 7 միլիոն դրամ, այսինքն մոտ $18,000։ Խոր դատախազի տեղակալի պաշտոնից հետո, երբ նշանակվեցի նախարարի պաշտոնում, իմ աշխատավարձը տարբերվում էր ինձ համար անբարենպաստ տեսանկյունից, որովհետև ուղղակի իջեցվել էր։ Ի տարբերություն Գալյանի 6-անիշ թվերով խրախուսված աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն ու ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանը գաղտնի են պահում գումարի չափը։ Կհայտարարագրենք, կիմանաք։ Այնինչ հայտարարագրման համակարգը թույլ չի տալիս իմանալ, թե կոնկրետ 1 ամսվա ընթացքում պաշտոնատար անձի ստացած աշխատավարձը որքան է, հայտարարագրում ներկայացվում է տարեկան եկամուտների, այդ թվում վարձատրության չափը։ Թե ես ինչքան եմ ստացել, դա անձնական տվյալ է, խնդրում եմ հարգանքով վերաբերվել անձնական հայտարարելու եմ սահմանված ժամկետում կհայտարարեմ ինչ որ իմաստով անձնական տվյալ է, բայց դա հրապարակվում է եւ այնտեղ գրվում է աշխատավարձ այսքան դրամ եւ այլն եւ այդպես շարունակ։ Հայաստանում, որտեղ 5-ից 1-ը աղքատ է, որքանով են արդյունավետ նման խրախուսումները։ Բարձրաստիճան պաշտոնյաները համոզված են, դա անհրաժեշտություն է ու արվում է պետական համակարգում պրոֆեսիոնալներին պահելու համար։ Ազատության տվյալներով մի քանի միլիոնանոց պարգևավճար ստացել են բարձրաստիճանները, շարքային աշխատողների ստացածը 1 ամսվա ամբողջական աշխատավարձից էլ քիչ է եղել։ Կառավարությունը կարող էր գնալ շատ ավելի ռադիկալ որոշման եւ ապագայում կարծում եմ, որ պետք է գնա այդ ճանապարհով, որ վերանայի պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության համապատասխան գործակիցները, բայց քանի որ դա կլիներ տևական process, այս պահին որոշում է կայացվել կառավարության կատարողականի, այսինքն աշխատանքների իրականացման ծավալի հիման վրա որոշակի տոկոսային հարաբերությամբ տրամադրել համապատասխան պարգևավճարներ։ Ինչու նույն ոգևորությամբ կառավարությունը չի բարձրացնում թոշակները։ Ես էլ ասում եմ ոչ, խոստացել ենք, արել ենք եւ արել ենք բաներ, որոնք նույնիսկ չենք էլ խոստացել։ Շատ բաներ են կարել, օրինակ հետվճարի ինստիտուտի մասին խոսակցություն չի եղել, բայց այդ քեշբեքը այսօր կարողանում են ստանալ, քեշբեքի տոկոսը մեծացվել է, որը փաստացի կրկին բերել է թոշակների բարձրացման։ Թոշակներն անուղղակի բարձրացրել են, բայց աշխատավարձերը ցածր են։ Իր մոտ 7 միլիոն պարգևավճարի մասին որոշումը նախարարն արդարացնում է պետական ապարատի ցածր վարձատրությամբ։ Ընդ որում Գալյանի ստացած 7 միլիոն դրամը 1 թոշակառուի մոտ 11 տարվա թոշակն է։ Բայց վերջերս նախարարը լրագրողներին պարզաբանել էր, թե ինչպես է գնել իր $100,000 բնակարանը, լավ է սովորել, լավ աշխատանք ունի, ասել էր 13 տարվա աշխատանքային փորձ ունեցող Գալյանը։ Լավ եմ սովորել ժամանակին եւ ունեմ աշխատանք, որը վարձատրվում է բավականին լավ, ինչը հնարավորություն է ինձ տալիս վերցնել վարկ եւ մարել վարկը։ Ես 7 տարի մնացել եմ նույն դասարանում, հայտարարում էր վարչապետն ամիսներ առաջ։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստերից մեկում խոսում էր գիտելիքի պակասից, այդ թվում կառավարությունում։ Գիտելիքի պակասը եւ կրթությունը այդ նույնը վերաբերվում է հավասարապես եւ անհատին եւ կառավարությանը եւ պետական պաշտոնյային։ Մենք մեր գիտելիքի պակասի մասին էլ պետք է մտածենք։ Եթե կառավարությունն ընդունում է գիտելիքի եւ պրոֆեսիոնալիզմի պակասը, ապա ինչու է նույն կազմին տարեվերջին բազմամիլիոնանոց պարգևներ շնորհում։ Նույն վարչապետն ընդամենը 1 շաբաթ առաջ, երբ արդեն իր կաբինետը ստացել էր միլիոնանոց պարգևավճարները, արդարացրել էր այսպես կոչված 13-րդ աշխատավարձը, ավելին լրագրողներին հորդորել անդրադառնալ օրինակ հեծում ժամանակին տրված պարգևավճարներին։ Կառավարությունը մեկը 1000 դրամ պարգևավճար է ստանում, ամիսներով գրվում է դրա մասին։ Սա քաղաքական կոռուպցիա է։ Ազատության էջրույցում կառավարության այս քայլն է գնահատում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոկտանյանը։ Քաղաքական կոռուպցիան դրանում նա, որ նախընտրական տարի է եւ պետքա լոյալություն ապահովի, որ դայն է ստանան ընտրություններին։ Հոկտանյանն ընդգծում է, ավելի քան 3 միլիարդ գումարը կառավարությունը կարող էր ուղղել այլ ոլորտների, որոնց զարգացման հնարավորություն կլիներ նաև բարձրացնել թոշակները։ Չեն գնացել այդ քայլին ընտրություններին ընդառաջ, որ շռայլ պարգևատրված պաշտոնյաները ձայներ ապահովեն իշխող թիմի համար։